Ըստ ոստիկանության օպերատիվ հաղորդագրությունների ամփոփագրերի նոյեմբերի 5-ից 6-ը Հայաստանի Հանրապետության ոստիկանության տարբեր ստորաբաժանումների կողմից բացահայտվել է հանցագործության 62 դեպք, որոնցից մեկը նախկինում կատարված։ Մասնավորապես խարդախության 20, մարմնական վնասվածք հասցնելու և թմրամիջոցի մաքսանենգության 9-ական, անձնական ունեցվածքի գողության 6, պաշտոնյական լիազորությունների չարաշահման ու սպանության սպառնալիքի 3-ական, թմրամիջոցի հայտնաբերման և ակցիզային դրոշման իշերով և հսկիչ նշաններով դրոշմավոր որման ենթակա չդրոշմավորված կամ չվերադրոշմավորված ապրանքներ իրացնելու 2-ական, յուրացման կամ վատնման, դրամանենգության, խուլիգանության, կաշառակերության, պաշտոնյական կեղծիքի կամ անփութության ապօրինի կերպով զենք, ռազմամթերք, պայթուցիկ նյութեր կամ պայթուցիկ սարքեր ձեռք բերելու, իրացնելու, պահելու, փոխադրելու կամ կրելու փաստաթղթեր, դրոշներ, կնիքներ հափշտակելու կամ վնասելու 1-ական դեպք։ Հայտնաբերվել է 7 հետախուզվող, գրանցվել է զենք զինամթերքի կամավոր հանձնման 2 դեպք։ Նախկինում կատարված հանցագործություններից բացահայտվել է ճանապարհատրանսպորտային պատահարի 1 դեպք։ Անցած 1 օրվա ընթացքում Հանրապետությունում արձանագրվել է ճանապարհատրանսպորտային 24 պատահար, ինչի հետևանքով 1 մարդ զոհվել է, 28-ը ստացել տարբեր աստիճանի մարմնական վնասվածքներ։